Շնորհակալություն, սիրելի գործընկերներ, մեր գործընկեր Տիկին Պողոսյանի հարցերից բխեց մի բան, որի մասին անդադ ուզում ենք խոսենք, բայց չենք խոսում, ամա Տիկին Պողոսյան ինչ ասում պարոն Դումանյանին։ Ասում են, որ ցանկում ընդամենը մի քանի մասնագիտություններ են, դա պարտադրանք է ուսանողին, այսինքն որ պարագայումը պարտադրանք ընդունվողի համար դա։ Նախ ինչա տարկետումը, տարկետումը ինքնին ոչ թե նպատակա, այլ տարկետումը գործիքա, նպատակին հասնելու համար։ Նպատակը հետևյալն է, որ դիմորդը, ով դիմում է կոնկրետ մասնագիտության համար, ստանա հնարավորություն դառնալու այդ մասնագիտության մեջ կայացած մասնագետ։ Բայց եթե ձեր ասածով է դիմորդը փաստացի սահմանափակվում է ինչ-որ կերպ այդ ցանկով, այսինքն նա ուզում էր դառնալ, չգիտեմ, օրինակ արվեստաբան, օրինակ, դե ուրեմն շատ ուրեմն այդ արվեստագետը պիտի գնա բանակ ծառայի, ու առհասարակ ես չեմ հասկանում ենք ինչ տարկետում ենք հիմա քննարկում որպես այդպիսին, երբ որ մենք ունենք հստակ ռազմավարություն պրոֆեսիոնալ բանակի անցնելու, ժամկետային ծառայությունը գնալով քչացնելու, սահմանափակելու, ժամկետը կարճացնելու ու արդյունքում հասնելու մի այնպիսի իրավիճակի, երբ որ նույնիսկ MIT-ի ընդունված մարդը, այո, 4.5 ամիս պիտի ծառայի Հայաստանի բանակում։ Նույնիսկ MIT-ի ընդունված, դա այն նպատակն է, որին մենք ձգտում ենք, ու այստեղ բերել նորից բան անել, Վիգեն Սարգսյանի լավագույն որոշումներից մեկը եղել է տարկետումը հանելը, բայց դա եղել է այն արդյունքում, որ թե Վիգեն Սարգսյանի, թե իր քաղաքական թիմի այդ երկար տարիների կառավարման արդյունքում Հայաստանի բնակչությունը այնքան է կրճատվել, որ մենք փաստացի խնդիր ենք ունեցել դիրքում ունենալ մի պուլի միոչիկ, թե չունենալ այդ մի պուլի միոչիկը, բայց դրա փոխարեն ունենալ ժողում մի ուսանող ավել, ու այդ խնդրի մեջ այո ճիշտ որոշում են կայացրել, ուրիշ բան որ իրենք են բերել այդ խնդրին հանգեցրել, այո, հա, իրանց արդյունքում է, իրանց կառավարման արդյունքում է եկել այդ խնդիրը կանգնել, բայց այո, որ ճիշտ որոշումը դա է եղել, ու դա իմ պատկերացումն է, չի կարելի առանց բանակի տեսանկյունից նայելու, առանց նայելու, թե դու ինչ խնդիր ունես, ինչ լրականակի խնդիր ունես, խոսել մենակ այն մասին, որ այս մարդիկ պետքա սովորեն, այո, լավ կլինի, որ սովորեն, բայց նույն տասնյակ երկրներում, եթե ոչ ավել, մարդիկ համ ծառայում են, համ սովորեն, օրինակ Հարավային Կորեայում, ինչպես է, Հարավային Կորեայում աշխարհը հռչակ Տոտենհեմ ակումբում հանդես եկող ֆուտբոլիստը գնում ծառայում, գալիս է մեկու մեջ, որտեղ իրանց մոտ սենց է ինքը պարտադիր պետք է ծառայի միջև ինչ-որ մի տարիքի հասնելը, ու այդ ընդհանրապես ոչ մեկի չի խանգարում։ Ուրիշ բան, որ նորից մենք հիմա դնում ենք մի մեռած թեմա ենք քննարկում այն պարագայում, երբ որ մենք փաստացի ունենք ռազմավարություն ու գնում ենք դրան, ուրիշ բան, որ դուք էլ Տիկին Պողոսյան, օրինակ, երբ որ ասում եք, ես դա իրան սահմանափակում, այո, սա մեր հասարակության մեջ կա, այո, մեր հասարակության մեջ շատ շատերը ուզում են ազատվել բանակից, ու սա նոր բան չի, ես չգիտեմ, այստեղ նստած թե լրագրողներից, թե մեր գործընկերներից ինչ-որ մեկը չի հանդիպել իր մերձավոր շրջապատում որպես այդպիսին շենքի հարևան, գործընկեր կամ եւ այլն, չի լսել տասնյակ ու հարյուրավոր պատմություններ այն մասին, թե ինչպես են երեխեքին փորձում ազատել բանակից, բայց սրա մասին մենք չենք խոսում, փորձում ենք դա ինչ-որ փաթեթավորմամբ ներկայացնել, թե իբր գիտեք, այս երեխեն իրականում նայա ուզում սովորի, նայա ուզում անի, հիմա չգիտեք ինչ ծավալներ է հասել այն բանը, որ տանում են երեխեքին, տղա երեխեքին, նոր ծնված կամ բան, տանում են ուրիշ երկրի քաղաքացիություն են փորձում ստանալ, չգիտեք ինչ ծավալներ է հասնել, ինչ-որ մեկը կա, որ չգիտի, առաջ Ռուսաստաններ, հիմա Ռուսաստանից ինչ-որ առումով խուսափում են, որտև այնտեղ էլ ռազմական կոնֆլիկտի հետ կապված հարցեր կան, բայց հետո այս ամեն ինչը տենալով, այս ամեն ինչը բանանելով, երբ որ գալիս է պաշտպանության նախարարության կողմից ներկայացված ծրագիրը, մի այսպիսի ող, օյ, օյ, ոնց կլինի, այդ փողը բա պետք է տանեին, չէ՞, ինչ որ մեկին կաշարկ տային, երեխուն ձևակերպեին, բա, ձեզ չեմ ասում, ես չպրտում մի կողմ, այս հարցի հետ խնդրում եմ մի նոր եկող փաթեթը մի կապեք, շատ լավ, մեծ կապ ունի Տիկին Պողոսյան, տարկետում հետ բերել, ես խնդրում եմ, Տիկին Պողոսյան, դուք հիմա քան Տիկին Պողոսյան,
թողեք մարդը ելույթի իրավունք ունի, ասի, ավարտի։ Ձեշի ասում, ձեշի ասում, ի՞նչ ողը, ի՞նչ ջան։ Տիկին Պողոսյան, հիմա դուք չեք ուզում ձեր գործընկերը ելույթ Պողոսյան, ես ձեր ասացի մասին չեմ ասում, ես մեդիա ցածում եղածի մասին եմ ասում։ Պարոն Ալեքսյան, ձեզ Պարոն Ալեքսյանյան, դուք մենք դուրս գան դուք բանավիճ եք, ցեշինո։ Խնդրում եմ ձեր ելույթը ավարտեք, ասենք արդեն։ Ելույթը բան քոչան փորձում եմ ավարտել, բայց Տիկին Պողոսյանը չգիտես ինչի մտածում, որ եթե ելույթի մի հատված իր մասին է, մնացած ամբողջը եւս իր մասին է։ Պարոն Ալեքսյանյան, խնդրում եմ ձեր կարծիքը այնուամենայնիվ հնչեցրեք այս նախաձեռնության մասին։ Այս նախաձեռնությունը ես իհարկե կողմ եմ, բայց նաև պետքա նորից եմ ասում, այս ամեն ինչը ես կարծում եմ, որ ժամանակավոր բնույթ է ու մեր ռազմավարությունը ընդհանուր ծառայության ու բանակի հետ կապված ես կարծում եմ, որ շատ ճիշտ է ու դա կլինի հիմնական ու որոշակի լուծում ու մենք պետքա գնանք դրա։ Պարոն Ալեքսյանյան, ես համոզված եմ, որ մինչև հոկտեմբեր ամիս կամ հոկտեմբեր ամսվա մեջ նոր ռեֆորմների փաթեթը, որը չգիտես ինչի շարքում է, որպես 24 միլիոնի փաթեթ, որը 24 միլիոնը չի խնդիրը, փաթեթը մեր բանակի ապագային միտված ծրագրերի շրջանակներում պետք է նայենք, բայց դա արդեն առանձին խնդիր է։ Այսօրվա նախաձեռնությունը կրթության նախարարի կողմից ներկայացված կառավարության կողմից լուծում է այլ խնդիր, որը կարող է դառնալ մաս այն ընդհանուր մեծ փաթեթի։ Այդ տեսանկյունից պետք է նայենք, եկե դուք շատ ճիշտ դիտարկում արեցիք նախկինում տարեկետում ինչի հանեցին, որտեղ ռեսուրսը մաշված էր, այդ ռեսուրսը մաշեցնողն էլ ինքը լքեց Հայաստանը, հիմա Բոստոնում լավ տունա գնել եւ ապրում է այնտեղ։ Սովորում է, բա։ Չի սովորում, հավեր չեն սովորում։ Հավեր սովորեն, չէ։ Փաստաթղթով հավեր չեն սովորում, սովորում են կյանքով։ Պարոն Թունյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես կփորձեմ